Քվեարկությանը դրվում Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում ընտրելու մասին հարցը։ Ինձ բավական է, որ այս հեղաշրջումը եղավ, այս բռնապետներից ազատագրվեցին։ Թե սրանից հետո ինչ էլ ըլնի, ավելի վատ չի լինի։ Մենք ուրախ ենք, սրտանց ուրախ ենք։ Ամենամեծ խնդիրը, որ մեր ժողովուրդը կարողանա ապրել մինիմալ գույնի պայմաններում։ Մենք կործանված ժողովուրդ ենք, հազիվ ոտի ենք կանգնում։ Իմ կյանքի օրինակը, որ դուք լսեք, իմանաք, թե ինչ ճանապարհ եմ անցել 83 տարեկան մարդ եմ։ Ես այնքան երջանիկ եմ, որ տեսա ես օրը։ Նոր վարչապետից ես Սփյուռքից եմ եկել, ունենք հետ տուն վերադառնելու կարիք։ Այդ դրա համար, որ երկիրը կարգավորվի, վերջապես տուն գանք։ Ամեն ինչ մեր հերիքա, որ էր մեր ժողովուրդը նորմալ ապրեն և դուխով ապրեն, ինքը գիտի ինչից ասկսելու, ինքը ամբողջ ծրագիրը գիտի։ Ես շատ հպարտ եմ, որ այսօր կանգնած են մեր Հանրապետության հրապարակում։ Ես ակնկալիք ունեմ, որ մարդիկ վերջապես խելքի կգան և ճիշտ ընտրություն կանեն, վերջապես մենք կտոնենք մեր Նիկոլի հաղթանակը, քեց է ազատ անկախ Հայաստանը։ Ուրեմն ես առաջինը կխնդրեմ երեխաների 12 ամյա դպրոցը, խնդրում եմ, աղաչում եմ, դարձնի 10 ամյա։ Մեր առող զինվորները փախչեն, գնան բանակ, ծառայեն։ Ես վստահ եմ, որ Նիկոլը այս քայլերով մաքուր անկեղծ գնա հաղթանակի։ Ուրեմն պարտավոր է անուն այս ժողովրդի մաքուր արդար ծառայել ժողովրդին։ Ես մեր զույսով եմ, քեց է Նիկոլը, Նիկոլ վարչապետ, վարչապետ։ Շատ լավ անկարագներ, ուրախ ենք։ Սոցիալական մեկ էլ այդ անարխիան վերանա, լավ կլինի։ Նոր վարչապետի ցանկ կալիքներ ունենք, որ մեր հայ ազգի հույսերը կապովի և մենք էլ կմտածենք հետ գալու մասին, թոյս հայ ազգի ուրախությունը միշտ հարատև լինի, ժամանակավոր չլինի։ Քվեարկություն։ Կողմ 59, դեմ 42, որոշումը ընդունվել է։